Nora Ortman mesela. Ben bunu bir Matt Stone hatırlıyorum. Şat ուրախ եմ այսօր ձեզ տեսնելու. Շուշիի ազատագրումը այնքան մեծ է բոլորիս համար. Երկու մեծ հաղթանակի օրերը նույնն են. Եվ եթե առաջի համաշխարհայինում հայկական մեծ պատերազմ 300,000 հայ է մահացել. Ես կարծում եմ, որ Շուշիի ազատագրումը Ստալինգրադի նման բան էր. Ազատագրվելուց հետո ամեն մարդ գիտեր, որ վերջացավ պատերազմը հաղթելու։ Եվ իմ գիտակցության մեջ դուք սիմվոլ եք այդ ազատագրության օրվա Շուշիի և իհարկե լավ կլինել մեր մնացած ընկերներն էլ ստեղ ներկայանային։ Եվ այսօր, որ Եռաբուրում գնացի, այնտեղ պարտված ամեն մի մարդիկ հերոսը, անկախ նրանից պետությունը իրան հայտարել է Հայաստանի Հանրապետության ազգային հերոս թե չէ, այդ մարդիկ հերոս են։ Եվ իհարկե ցանկացած հաղթանակ, այս պահի հաղթանակը որպեսզի մշտական լինի, պետք է ամեն օր աշխատենք, որ և Հայաստան և Արցախը լինեն հզոր, լինեն ուժեղ, և տնտեսությամբ, և պետական կառույցով, և բանակով լինեն հզոր, որպեսզի դա Արցախի հիմնարարի հզոր Հայաստանի հզոր Արցախը։ Ես մեր ամենամեծ հաղթանակն է, հա, մեր հայ ազգի, մեր հայ ժողովրդի, մենք այսօր ինձ համար մեծ պատիվ են նախագահան ինձ ընդունեց, ինձ շնորհեց, ազատամարտիկներին շնորհեց, մեր ազգիներ շնորհեց, մեր ազգի հաղթանակն է։ Մենք այն դժվար պահին, այդ մենք քիչ էինք, ամեն ինչ բան էր, բայց միացնական ենք, այդ հաղթանակը մենք կրեցինք ու միշտ եկեք կրենք։